Բարի երեկո Դավիթ ջան, բարի ողջույն։ Ողջույն Սևակ ջան։ Շատ ուրախ եմ քեզ կրկին տեսնելու։ Մեր դիտորդների կողմից նաև ողջույններս եմ ջան փոխանցում քեզ։ Բազմիցս ինձ Պատահած։ հարցնում են ինչի եթերներ չեն լինում։ Ես ինչպես հասկացա, սպասում են մեր եթերներին, քանի որ դա միտված է անկեղծ եւ սրտանց մեր ինքնաճանաչմանը եւ ասելիքներ շատ կան։ Այդ իսկ պատճառով կրկին անգամ ուրախ եմ, որ մենք առիթ ունենք կապի դուրս գալու իրար հետ եւ փորձելու մեր ուժերի ներածին չափով օժանդակելու ինքնաճանաչմանը, խթանի չհանդիսանալու, որպեսզի մեր միտքը աշխատի եւ այն աշխատանքը, որ մենք ինքներս մեզ հետ պետք է տանենք։ Եվ ժամանակ չկորցնելով Դավիթ ջան, կցանկանամ անդրադառնալ Քրիստոսի այն խոսքերին, որ ասում էր՝ «Սիրիր ինքդ քեզ» եւ ասում էր՝ «Սիրիր թշնամուդ»։ Դա բազմիցս շատ ծեծված թեմա է, քանի որ միշտ բոլորը տարբեր հարթակներում խոսվում է՝ սիրիր, սիրիր, դու պետք է բոլորին ընդունես, դու պետք է սիրես, սերը կփրկի աշխարհը եւ այլն, բայց ինչ է խորքային այդ գաղափարը, որ անդադ պետք է ուղղությունը միշտ գնա դեպի սերը։ Ինչ ասել է սիրիր թշնամուդ, ինչ ասել է առհասարակ սերը, որ այդքան շատ մենք այսօր առավել քան երբևէ այդ մասին խոսում ենք եւ փորձում ենք խորքային ըմբռնել նրա գաղափարախոսությունը։ Այդ իսկ պատճառով այս սիրո թեմայով խոսելը ինձ թվում է շատ հատկանշական եւ կարեւոր կլինի մեր դիտորդների համար, ովքեր ունեին այս թեմայի հետ առնչվելու կարիք։ Սիրով կլսեմ քո տեսակետը Դավիթ ջան։ Սևակ ջան, դու մի հարց բարձրացրեցիր, նախ նորից ողջունում եմ։ Ասեմ, որ մի հարց բարձրացրեցի, որը երևի բոլոր հարցերի հիմքում է ընկած, ըստ իս, շատ սիրուն ներկայացրեցիր մի թեմա, որի մասին կարելի է ուղղակի անվերջ խոսել, եւ Հիսուսի ողջ գաղափարախոսությունը, որը փոխանցվել է մեզ, հիմքում ընկած է հենց այդ ճշմարիտ սիրո գաղափարը։ Միայն թե պետք է հասկանալ ինչ է նշանակում սեր, որովհետեւ սեր գաղափարը դա հենց այն չի, ինչը հիմա մենք ընկալում ենք։ Իհարկե, աշխարհում բոլորը խոսում են, տարբեր դպրոցներ են բացում, քարոզներից սկսած, վերջացրած դասախոսություններից, սիրո գաղափարներ են մարդկանց բացատրում, քարոզում, մեկնում, այնինչ դա նման է մի փուչիկի հիմնականում, որովհետև առաջին հերթին այդ սիրո գաղափարի շուրջ կարելի է անսահման խոսալ, բայց ընկալելը շատ ավելի բարդ է։ Իսկ չընկալելով, չունենալով այդ սերը, խոսել սիրուց եւ մարդկանց փորձել ուղղորդել, կարծում եմ այդքան էլ առողջ չի։ Ավելի ընկալելու համար մի առակ կուզեմ պատմել, նոր հետո շարունակել մեր խոսքը։ Մի վարպետ է լինում, շատ սուրբ մարդ, ճանաչված, որի հետևորդներ են ունենում բազում, եւ մի կին իր երեխայի հետ, այս մարդու համբավը իմանալով, գալիս է այս երեխայի հետ տվյալ վարպետի մոտ, շատ հեռու գյուղից սարերի վրա բնակվող մի կին է լինում, գալիս վարպետին խնդրում, ասում է՝ վարպետ ջան, խնդրում եմ, օգնի ինձ։ Ասում է՝ ինչով կարող եմ օգնել։ Ասում է՝ այս փոքրիկս մենակ քաղցրավենիք է ուտում, ուրիշ ոչինչ չի ուտում, որ ասես քո խոսքը ինքը կընկալի, ոչ մեկից չի լսում, էլի, ասա թող մի այլ բան էլ, այլ սնունդ էլ ընդունի։ Այս վարպետն ասում է՝ գիտես տիկին ջան, պիտի խնդրեմ գնաս եւ վաղը գաս։ Կինը զարմացած ասում է՝ լավ, ու հետ է վերադառնում նորից հեռավոր իրանց գյուղը, հաջորդ օրը նորից ոտքով այդքան երկար ճանապարհը երեխայի ձեռքը բռնած գալիս հասնում է վարպետին, վարպետը վերցնում նստացնում է գիրկը երեխային եւ ասում է՝ որդիս, ասում է, գիտես, քաղցրավենիքից բացի այլ կերակուրներ էլ կան, համեղ մրգեր կան, բանջարեղեններ կան, ուրիշ բաներ էլ կեր։ Եղավ, երեխան ասում է՝ եղավ։ Ու ճանապարհում այս մարդը, այս կինը ջղայնացած ասում է՝ վարպետ, ասում է, չհասկացա, այդ նույն բանը կարող է երեք ասել, էլի, այդքան ճանապարհ կտրեցինք, գնացինք, եկանք, վարպետն ասում է, գիտես ինչ ասում է, երեք ես էլ էի միայն քաղցրավենիք կերել, դրա համար ես չէի կարող երեխային խաբել, որտեղ ես ինքս նույն բանն էի արել։ Առակս ինչ կցուցանի։ Եթե մարդիկ խոսում են սիրելուց, բայց չեն սիրում, դա արդեն առողջ չի։ Իրանք պետք է կարող լինեն սիրելու, որպեսզի
նոր կարող են չխոսել եւ իրենց օրինակ դառնան իրանք կամ իրենց օրինակով մարդկանց ուղղորդեն այդ սիրո ճանապարհով, որը անում էր Հիսուսը։ Իհարկե Հիսուսը եւ մեկնում էր եւ ցույց էր տալիս եւ խոսում էր, հենց առակներով էր խոսում, որին շատ չհասկացան, ինչ արած։ Սիրո գաղափարը շատ կարևոր գաղափար է իհարկե, եւ սերը հասկանալ, նախ պետք է հասկանանք, որ Հիսուսի ներկայացրած հայրը, այսինքն Արարիչը, ինքը հենց այդ սերն է, սիրո էներգիան է, բայց դա միայն բառերով ասելը չի, կամ ուղղակի ասել ես քեզ սիրում եմ, դա չեղավ, որ սիրեցիր։ Սերը դա գործողություն է, կոնկրետ գործողություն, եւ մենք այս աշխարհ գալիս ենք որոշակի ճանապարհ անցնելու, աճելու եւ որոշակի խնդիրներ հաղթահարելու համար, որից հետո միայն նոր կարող ենք միանալ հավերժական սիրուն, բայց ինքներս մեր մեջ ունենք այդ սիրո մի փոքրիկ կաթիլը, որը մեր ներսում է գտնվում, որի շնորհիվ ապրում ենք եւ որը եթե դուրս է գալիս մեր մարմնից, մեր մարմինը ընդամենը վերածվում է հողի, մահանում է։ Սիրել ուղղակիորեն չի լինես աշխարհում եւ այս աշխարհի, այս նյութական աշխարհի ամեն մի մասնիկը աշխատում է այդ սերը տեղի չունենալու համար կամ սերը նյութականացնելու եւ էգոյի տեսքով արտահայտելու համար։ Դրա համար հիմնականում այս նյութական աշխարհում սերը արտահայտվում է միայն երեխայի, ամուսնու, սիրած կնոջ կամ հարազատի շրջապատում, իսկ հարազատներից դուրս հիմնականում ատելություն է, թե նայում ենք գործողությամբ, ոչ թե միայն խոսքով կարող ենք ասել մենք սիրում ենք, բայց հերիք է մեկի քայլը գործողություն դուրներս չեկավ, սկսած հայոյանքից, վերջացրած բամբասանքից, սկսում ենք լցնել մեր աշխարհը այդ ամեն ինչով, եւ հետո եթե կարողանանք դեպի ներս նայել, տեսնում ենք, որ այն լույսը սկսել է սև դաշտով պատվել, եւ դա իրանից մաղձ է մի հատ ներկայացնում։ Ինքը շատ նուրբ դաշտ է, սիրո դաշտը։ Իսկ սիրելու համար կա շատ կարևոր գործիք, իսկ այդ գործիքը օգտագործելու համար պետք է հասկանանք շատ կարևոր բան, թե ինչու ենք եկել այս աշխարհ, կամ ինչու են հենց այս ծնողները, իմ ծնողները կամ իմ եղբայրը, իմ քույրը, ինչու ես այս մարդուն հանդիպեցի, ամուսնացա կամ ընկեր դարձավ այս մարդին, ինչու շրջապատված եմ տվյալ մարդկանցով կամ տվյալ թշնամանքով կամ տվյալ ինձ շատ սիրող, հարգող ընկերներով եւ այլն։ Այդ ամենը ընկալել է պետք եւ դա ունի իր ուղղակի բարձ բացատրությունը, որը ցավոք սրտի չենք կարողանում ընկալել, որովհետեւ 2000 տարուց ի վեր, քանի որ մեր գիտելիքը կարծրացել է եւ բոլորս կամ մտածում ենք, որ ընդհանրապես մի կյանք ունենք ու վերջ, էլ արդեն այդ քարմա կոչված, կամ ճակատագիր կոչված այդ շղթան չենք կարողանում տեսնել։ Այնինչ այդ շղթան, այդ ճակատագիր կոչված կամ քարմա կոչված այդ շղթան, այդ պտույտը միայն այս կյանքի հետ կապ չունի, այլ կապ ունի մեր տարբեր կյանքերի հետ, որովհետև օրինակը բերեմ մեր երկուսի հետ կապված։ Եթե մենք մի առիթ ստեղծելով հանդիպել ենք իրար եւ փորձում ենք նման հանդիպում անել, հաղորդում անել, հետո ընկերանալ, ճանապարհ գնալ, դա էլ պատահական չէ, առասարակ պատահականություններ չկան այս կյանքում։ Սա նույն այն ամենի շարունակությունն է, որ անցած կյանքում մենք ինչ որ մի դաշտում ունեցել ենք իրար հետ, գուցե եղել ենք թշնամիներ, գուցե հարազատներ, բարեկամներ, համենայն դեպս իրար հետ ինչ-որ միասնական գործողություն պետք է անենք կյանքում, գուցե այդ գործողությունը պետք է բերի ինչ-որ դաժան պրոցեսի, գուցե բերի ավելի ինչ-որ դժվար ճանապարհների հաղթահարման, այսինքն իմ առաջացրած, ստեղծած դժվարությունը քո համար պետք է ուղղորդի քեզ ճիշտ քայլի, հասկանալի ինչ է ասածս։ Եթե դու դնես սկսես քննադատել միայն եւ փորձել համապատասխան վրեժխնդիր լինելով, որտեղ ես քեզ վնասել եմ, դու փորձես ինձ վրեժխնդիր լինես, ես կյանքում եւս պարտքու պահանջենք իրար հանդեպ ստեղծելու եւ հաջորդ կյանքում ավելի բարդ ճանապարհ պետք է անցնենք։ Դա ամենևին չի նշանակում, որ պետք է կուրորեն
ասենք ընդունենք ամեն ինչ, ուղղակի գիտակցաբար եթե ընդունում ենք, այդ ամեն ինչը հարթվում է։ Ինչի՞ եմ այս օրինակը բերում, որովհետև եթե մենք գիտակցում ենք այդ ամենը, որ պատահականություններ չեն լինում, պատահական հանդիպումներ չեն լինում, հասկանում ենք, որ մեզ հանդիպող ցանկացած դժվարություն պոտենցիալ հաղթահարելի է մեր կողմից, եթե ճիշտ ենք կարողանում քայլերը մեր անել։ Եթե գիտակցում ենք, որ դա պատահական չի, անկախ ամենից մենք պետք է սկսենք սիրել, շնորհակալ լինել, որ մեզ տրվեց այդ քայլը անելու հնարավորությունը։ Եվ ինքս պետք է քեզ ներել կարողանա, ահա թե ինչ է նշանակում սիրել եւ հնարավոր չի սիրել, եթե չգիտես ներել։ Եթե ես քո արած քայլի դիմաց քեզ ներում չեմ շնորհում եւ նաեւ ներողություն չեմ խնդրում քեզանից, չի կարող իմեջ ձևավորվել հնարավորինս լիարժեք սեր, որը արեց իհարկե Հիսուսը։ Հիսուսը ինքը նույնիսկ խաչի վրա ներեց բոլորին եւ խնդրեց, որ հայրը ների բոլորին, քանզի չգիտեն թե ինչ են անում։ Մենք բոլորս խոսում ենք սիրուց, քարոզում ենք սիրո մասին, բոլորը ժպիտով ասում են ես քեզ սիրում եմ, բայց հերիք է մի բան մեզ դուր չեկավ, սկսում ենք քարկոծել, բողոքել, բամբասել, դա դեռ մակերեսային արտահայտչամիջոցներն եմ ասում։ Օրինակ վերեմ ինչ շատ հարազատ մի մարդու մի անգամ ասեց ամեն ինչի տոն կա էլի ինչի ներելու տոն լինել օր լինել ինչի չլինել տենց օր հրաշալի մի բան ասեց բայց երբ որ եկավ իրան ներելու ժամանակ ինքը չկարողացավ ներել այդպես բազմաթիվ ընկերներ եմ ունեցել բազմաթիվ մարդիկ եմ ունեցել կողքս ովքեր ու հիմա շատ կան տեսնում եմ բոլորը հրաշալի մարդիկ են երբ լսում ես ամեն մեկը մի լույս բայց ոչ մեկ ներել չգիտի ու չի ուզում ներել բայց բոլորը ուզում են որ իրանց սիրեն եւ բոլորին թվում է թե իրանք սիրել գիտեն սիրելու համար պետք է կարող լինել ներել ոչ միայն տվյալ պահի դիմացինի արած քայլը այլ ներել նույնիսկ անցած կյանքերում տեղի ունեցածները որը նույնիսկ չենք հիշում առավել եւս պետք է ներել եւ ներողություն խնդրել օրինակ եթե հիմա մենք հանդիպել ենք պետք է գիտակցենք որ պատահական չի մեր հանդիպումը որտեղ անցած կյանքերում ինչ որ մի պատճառ եղել է եւ այդ պատճառը պետք է հարթենք որ սկսենք մենք իրար ներել եւ ներողություն խնդրել արդեն այդ բարդ շրջանը նույնիսկ գուցե չգա որ մենք հաղթահարենք որովհետեւ մենք արդեն ներեցինք իրար խնդրում եմ օրինակ որ ներես իմ ողջ կյանքի ընթացքում արած այն բոլոր քայլերը որոնք տհաճություններ են պատճառել որովհետեւ ինքս քեզ ներել եմ ահա բանաձևը բայց ոչ թե միայն խոսքի միջոցով այլ դա ներելուց եւ հայտնելուց հետո խնդրելուց հետո առնվազն պետք է հաջորդ մեր քայլը լինի իրոք լիարժեք սիրով լցվելը դիմացինի կամ դիմացինների հանդեպ իսկ եթե պետք է ներում խնդրենք ինչպես եկեղեցիներում գնում են խոստովանության ներում խնդրելու եւ հերնում գնում են նորից իրենց շնացումը կամ դա ատելությունը շարունակելու դա ներելու ձև չի ահա ինչ էր ուզում ասել Հիսուսը երբ ասում էր սիրի նույնիսկ թշնամուդ որովհետեւ ներկայիս թվացial թշնամին չի առաջին հերթին իմ թշնամին ինչպես դու ասեցիր մենք ենք մեր թշնամին գուցե մի քիչ ավելի կոպիտ է հնչում այդպես այո մեր մարմինը այնքանով է մեզ համար գուցե մեր ներսի լույսի համար թշնամի որքանով որ իր մարմնական պահանջներին է միշտ փորձում ձգտել մեզ տանել դեպի իր պահանջները եւ ժամանակ ու էներգիա չի մնում որպեսզի մեր ներսի լույսի աճեցմանը տրամադրենք բայց սիրել թշնամուն կնշանակի որ սիրել բոլոր կյանքերումդ եղած այն բոլոր մարդկանց ովքեր թշնամություն են գուցե արել ում չգիտես արդեն ովքեր են բայց անկախ քո կամքից դու ձևավորվել ես այնպես այդ պատճառով ինչպիսին ես օրինակ մարդ կա որ իր ներսում ատելություն կա կամ դժգոհություն կա ինքը չի կարողանում ուրախանալ ինքն էլ չգիտի ինչի համար ինքը չունի շրջապատում ճնշող ոչինչ բայց իրան ուրախացնող բան չկա ամեն ինչից ներվային անում ամեն ինչը փոխկապակցված է այս կյանքում իր հետ եւ այդ ամեն ինչը մենք ավելի ծանրացնում ենք այս մեր կյանքում Հիսուսը
երբ որ ասում էր սիրի նույնիսկ թշնամուդ, ինքը իր օրինակով ցույց տվեց նույնիսկ իրոք սիրելով հակառակ ուժին, որովհետև ինքը մի շարժումով կարող էր վերացնել ցանկացած բացասական էներգիա, որ նույնիսկ իրան փորձության էր տանում եւ այլն, բայց ինքը ընդամենը ուղղորդեց տվյալ ուժին համապատասխան ճանապարհով, ասեց այն կողմ գնա, չհատեց ինքը։ Եվ ինքը նույն մահվան շեմի, իր մարմինը մահանալու շեմի, ներում հայցեց բոլոր իրեն կտանքի ենթարկողներին, ասելով ներիր հայր, որովհետև չգիտեն թե ինչ են անում։ Իսկ մենք ինչքանով կարող ենք գիտակցել այդ գաղափարը, խոսելուց զատ գիտակցել, որովհետև խոսելը շատ ավելի հեշտ է եւ ձյուրին, քան գիտակցել եւ անել այդ ամենը։ Թող մեր հետևորդները փորձեն անել։ Դա նման է ավելի մի նուրբ օրինակով ասեմ, մեկ տարբեր կյանքերի հետ կապված օրինակը, ինչպես Շեքսպիրն է ասել կյանքը բեմ է մարդիկ դերասաններ, այդ բեմարվեստի օրինակով ասեմ, եկեք պատկերացնենք, որ մենք պետք է դեր խաղանք, մի պիես է դրած, պետք է խաղանք եւ ասում ենք ով է համաձայն դեր խաղալու, շատերը ձեռք են բարձրացնում, որոշները հրաժարվում են, ովքեր հրաժարվում են, այդ մարդիկ դեռ պատրաստ չեն վերածնվելու, ովքեր որ ձեռք են բարձրացնում, իրանց մի մասը շատ լավ սովորում է իրանց դերը եւ փորձում է խաղալ, որտեղ բոլորով օրինակ վերցնենք 9 հոգի դերակատարներ են, 9 հոգին մի պիես են խաղալու, որի մեջ կա թե թագավոր, թե թշնամի, թե սիրահարներ, ամենայն դեպս մի մասը իրենց դերը փորձում են լավ սերտել, մի մասը վատ են սերտում իրենց դերը։ Ինչ տեղի կունենա այդ ներկայացման ժամանակ, առնվազն ովքեր վատ են սերտել իրենց դերը եւ մոռանում են ընթացքում ինչ պետք է խաղան, որ իմպրովիզով փորձում է կոծկի իր սխալը, որ ուղղակի վատ է խաղում, որ ուղղակի մոռանում է իր քայլերը, իրանց շնորհիվ ամբողջ պիեսը կործանվում է եւ նույնիսկ նրանք, ովքեր իրենց դերը լավ են սովորել, որ խաղան, իրենց դերն էլ է փոխվում, իրենց քայլերն էլ են փոխվում, ամեն ինչ անում են, որպեսզի այդ սխալը չզգացվի, բայց այդ պիեսը վերածվում է այլ պիեսի։ Այս կյանքում մեր չգիտակցելու process-ը նման է, շատ նման է այդ օրինակին, որովհետև ովքեր չեն գիտակցում իրենց դերը, այսինքն լավ չեն սովորել իրենց դերը եւ այդ լրջությունը չեն գիտակցում, որը մեծամասնություն է հիմնականում իրենց ներկայացնում, իրանք խանգարում են եւ ձևափոխում են այն պիեսը, որը պետք է խաղանք եւ դուրս գանք բեմարդակ, խոնարհվենք, տափարություններ ստանանք, այսինքն արժանանանք ավելի բարձր դերերի, իսկ նրանք էլ ովքեր քիչ քանակով են եւ կարողանում են հասկանալ իրենց դերի արժեքը, փորձում են փրկել այդ պահը, այդ սիտուացիան, ստիպված իրենց որոշակի քայլերով ինչ են անում, պիեսի ձևն են փոխում։ Դրա համար աշխարհը այսօրն է, այդ պիեսը չի ստացվում, որովհետև ոչ մեկ ոչ մեկին չի ներում, ոչ մեկ իր պիեսը չի սիրում, չի ուզում ճիշտ սովորել, ընկալել, այլ միայն փոխարենը իր չսովորածի պատճառը գցում է դիմացինի վրա, ասելով, որ ես մեղավոր չեմ, ամեղեմ դիմացինը լավ չէր սովորել։ Սխալը մեր մեջ է։ Սերը մեր մեջ է պակաս։ Սիրո հնարավորությունը կա, ներելու հնարավորությունը կա, ներելը ավելի հեշտ է գուցե առաջին հերթին, որովհետև բառով ներողություն խնդրել եւ ներելը շատ հեշտ է թվում, իրական շատ հեշտ է թվում, խոսք ես ասում, բայց այդ խոսքը մեծ, ահռելի բան է փոխում, ով չի հավատում, թող փորձի դուրս գա փողոց, իրեն ծանոթ կամ գնա ուղղակի զանգահարի իր ընկերոջը, իր հարազատին, ուղղակի ասի, գիտես ինչ, խնդրում եմ դու ներես իմ կյանքի ընթացքում արած ամենը,
Եվ անցած կյանքերում եթե քեզ մի վնաս եմ տվել, խնդրում եմ ներես, որովհետև քեզ ներել եմ։ Ով կարող է այդ համարձակը գտնվի, թող զանգի ասի։ Եվ կարա հաղորդման տակ հաղորդագրություն գրի, թե ինչ զգացողություն էր այդ պահին իր մեջ։ Դիմացին անպայման ծիծաղի կտա, չի գիտակցի, չի հասկանա, բայց դրանք խնդիր չեն, որովհետև դուք պետք է առնվազն օրինակ դառնաք դիմացինի համար։ Իսկ օրինակ դառնում են միայն նրա համար, ով որ դեռ չգիտի, ոնց որ դասախոս օրինակներ է բերում դասը սերտելու համար, չէ, հեշտ սերտելու համար։ Եվ այդ օրինակը նաև ձեր աշխարհն է փոխելու։ Միայն ներելու ու ներում ստանալու շնորհիվ ձեր մեջ կառաջանա սիրո այդ գաղափարը, բայց ունենալ մի բան եւ պահպանել այն, դրանք տարբեր բաներ են։ Շնորհակալ եմ Դավիթ ջան, շատ հետաքրքիր եւ ողնդակելից բացատրեցիր սիրո հետ կապված գաղափարը սիրո խոսքը։ Շնորհակալ եմ Դավիթ ջան, շատ հետաքրքիր Իհարկե, Սևակ ջան։ Մի փոքր հավելում պետք է անեմ, որովհետեւ միտքս իհարկե չի ավարտել, ինչի հետ էր կապված հավելումս, որ մարդիկ չընկալեն սիրելը կամ ներելը, ուղղակի տենց միայն սենց շատ ռոմանտիկ մի երևույթ, մի շատ հրաշալի գովազդ չէ, փոքրիկ կարճ ֆիլմի նման, հա, գովազդատիպ մի բան կա, որ շատ անգամ կայքերում երևում է, եւ այնտեղ տակը գրվում է, որ պահապան հրեշտակը շատ անգամ դաժան է արտահայտվում, եւ շատերը տեսած կլինեն, հրաշալի մի բան է, երբ մի երիտասարդ տղա ուղղակի ճանապարհ գնալուց մեկին հրում է կողքի վրա եւ այդ պահին վերևից բան են գնում տվյալ կետի վրա, եթե չհրեր, այդ մարդը ուղղակի կմահանար։ Մեկի երեխայի կայլասկանը վերցնում են կողմ հրում, մայրը վազում է այդ կողմ, պարզվում է հենց այդ պահին մի մեքենա է մխրճում այդ տարածք։ Մի խոսքով, այսպես մի ֆիլմ կա, որը շատ լավ բան է ցույց տալիս, շատ լավ միտք է ինքը, պետք է տեսնել, որ ասում է ով աշկունի կտեսնի, ով ականջունի կլսի։ Ներել եւ սիրել իրենց մեջ չեն ներառում ուղղակի կույր ապրել, ոչ, Ուլամորթություն չեն ներառում, ոչ, որովհետև երբ որ ասում էի սեր ունենալ եւ դա պահել, պահպանելը, դրանք շատ կարեւոր բաներ են։ Շատ անգամ երբ որ երեխան ինչքան էլ սիրենք մատը տանում է հոսանքին, մեկ անգամ անդադ ասելով մենք ավելի է տանելու, բայց մեկ անգամ երբ աննկատորեն հարվածես ձեռքին ցավ պատճառելով, ինքը կթվա, որ հոսանքը իրան ցավ պատճառեց, որ չի տանի։ Դա իմ անձնական օրինակով եմ ասում։ Այս ցավը պատճառում, բայց երեխային սիրելու շնորհիվ օգնում է, որ երեխան օրինակ հոսանքից չվնասվի։ Շատ անգամ արտահայտվելու ձևերը կարող են տարբեր լինել։ Հարցը դա չի, դու այս պահին, եթե տեսնում ես, որ մի հարազատ մաս կամ մի մարդ ինչ-որ մի քայլ է անում, անգիտակից քայլ է անում, որը վնասելու է թե իրեն, թե շրջապատին, կարելի է թեկուզ մի փոքր իրան ցավ պատճառես, կարելի է, պետք է, հա, արթուն գործել, ոչ թե կուրորեն, ուղղակի ես քեզ սիրում եմ, գնա ինչ ուզում ես արա, ոչ։ Դրա համար սերը, ինչպես դասախոս էր ասում, սերը ոչ թե խոսքով ասում են, այլ անում են, պրոցես է դա։ Եթե դու սիրում ես ինչ-որ մեկին, պետք է կարողանաս ոչ թե գումար տաս եւ գումար տալով, անընդհատ գումար տալով իրան դարձնես ծույլ եւ անբան, այլ պետք է իրան ինչի՞ չէ աշխատացնես, որպեսզի վաղը մյուսօր աշխատեր սովորի, չէ՞, դա է սիրո դրսևորում է։ Շատ անգամ օրինակ մեր դրսի հայրենակիցները խղճահարությունից ելնելով, թե օգնելու ձգտում ունենալով, թե դեպ սիրո ձգտման տեսակ է, դա չգիտեմ, 90-ականներից սկսած մինչ օրս շատ գումարներով փորձում են օգնած լինեն թե հարազատներինց այստեղի բնակվող, թե երկրին օգտակար լինեն, եւ դրա շնորհիվ շատերը ծույլ
մարդկանց վերածվեցին, անաշխատունակ մարդկանց վերածվեցին, ու տենց մենք ունենք այն, ինչ ունենք։ Շատ անգամ խստությունը շատ կարևոր բան, դա էլ է սիրո դրսևորում, այնպես որ դրա մասին չի խոսքը, այլ նրա մասին է խոսքը, որ եթե մեկի քայլը քեզ դուր չի գալիս, տվյալ պահին դուր չի գալիս, արտահայտվում ես մի ձև, հաջորդ պահին պետք է դու իրան կարող լինես ներելու, քո ներսում ներելու, այլ ոչ թե ող ու քեմ պահելու, որ տարիներ հետո դու հակահարված տաս, հակահարված ավելի լավ է այդ պահին տալ և հենց սիրով տալ հակահարվածը, իրոք հակահարվածը կարելի է սիրով տալ, ապտակը կարելի է սիրով տալ, հանուն տվյալ պահի փրկության, հանուն տվյալ պահի լուծման, և հետո լուծումից հետո երկու կողմերն էլ իրար պետք է հասկանան և ներեն, որի հիմքում ընկած է սիրո գաղափարը։ Դրա հետ կապված մի հրաշալի էլի առարկա պատմեմ, երբ երկու հոգևորական գնում են իրենց ճանապարհով, պետք է գետն անցնել, տեսնում են գետի ափին մի շատ գեղեցիկ աղջիկ է կանգնած, կին է կանգնած, և դժվարանում է գետն անցնել, այս հոգևորականներից մեկը ասում է, ես փորձեմ օգնեմ անցկացնեմ, էլի, ինչ անենք, աստվածային գործ է մարդուն օգնելը, մի խոսքով գրկում անցկացնում է գետը, թողնում է և այս կինը գնում է շնորհակալ ասելով, անցնում է մի քանի ամիս և այն մյուս հոգևորականը սենց միշտ մռայլ հայացքով սենց այդ ժամանակաշրջանում անընդհատ սենց մի տեսակ է նայում մյուս հոգևորականին, կնոջ անցկացնող հոգևորականն ասում է, ինչ ա պատահել, ինչ ա եղել, այսքան ժամանակ, գիտես դու քո ուխտը դրժեցիր, դու կնոջ ձեռ տվեցիր, դու գայթակղության գնացիր և այլն, հոգևորականը փորձում է հիշել, այ մարդ ասում է, ես ընդամենը այդ կնոջը անցկացրեցի գետի այն ափը և բաց թողեցի, մոռացա, իսկ դու մինչև հիմա քո մեջ ման ես տալիս այդ կնոջը, հիմա հասկանում ենք, որն է խնդիրը, մարդուն այս պահին օգնել, բաց թողնելը մեր ներսից շատ ավելի կարևոր է և ավելի սիրո դրսևորում է, քան ներսումդ այդ ատելությունը պահես, ինչպես ասում է Հիսուսը, քո աչքի գերանդ չես տեսնում և դիմացինի աչքի փուշն ես նկատում միանգամից։ Շատ լավ առարկեր, այո, դա այդպես էլ կա, մենք կյանքի տարբեր բնագավառներում հենց այդպես էլ վարվում ենք, գոնե ազնվությամբ լինի, եթե վարվում ենք, որովհետև այսպեսի խոսք ասում է դեղի շատը թույն է, թույնի քիչը դեղ է, այսինքն ամեն ինչ շապի մեջ է գեղեցիկ, երբ որ մենք կարող, որովհետև այսօր կան շատ մարդիկ այս հոգևորի դաշտ մտած, ովքեր որ քնից արտանում են ու մի քանի բաներ լսում են, խոսում են, սենց ջղայնանում են, որովհետև տեսնում են, որ չկա իմացության այն մակարդակը, որը իրենց թույլ կտա խոսել դրա մասին և նրանք չեն գնում ճշգրտելու, նրանք ընդամենը ամեն մարդ ինքն իր աչքին արդար է թվում, ինչպես գրքում էլ ասում, ամեն մարդ ինքն իր աչքին արդար է, բայց արարիչն է, որ քննում է սրտերը, և բոլորը խոսում են, չէ, սա սենց անես, սենց կլինի, անես, բայց իրենք անելու ձևը չգիտեն և եթե իրենց ասես, սա ասեք, դեպի ոնց եք անում, իրենք ձևը չեն կարող ասեն։ Սևակ ջան, հրաշալի գրվածք է Ջոնաթան Լիվինգսթոն Ջայը, Ռիչարդ Բախի ստեղծագործությունը, իմ ամենասիրած գրվածքներից մեկն է, կարող եք կարդալ, նույն այդ ինքնաճանաչման բարձր գագաթնակետին հասնելու հրաշալի օրինակ, որը շատ փոխաբերական իմաստով, բայց շատ ուղիղ, այնքան լավ, այնքան գեղեցիկ է ասած այդ ներելու, սիրելու ու անվերջ անսահմանում թռիչք ունենալու մասին է խոսքը։ Իրոք ամեն մեկս կարող ենք ունենալ թռիչք, ամեն մեկս կարող ենք ունենալ դառնալ Ջոնաթան ու ունենալ մեր սեփական թռիչքի ձևերը, թռիչք, որը միայն ունենք մենք և ինքներս կարող փոխանցենք դիմացինին։ Ու հրաշալի մի խոսք է գրված Ջոնաթան Լիվինգսթոն Ջայի ստեղծագործության վերջում, երբ իր աշակերտին
արդեն լույս դառնալուց հետո իր աշակերտին կամ այդ հատվածում է իր աշակերտին ասում է հիշիր, ասում է պլեջ թռիչքները սահմաններ չունեն, իսկ աշակերտը Ջոնաթանի հետևից բղավելով ասում է դե ուրեմն սպասիր մինչև ես կհայտնեմ քո ձեռքի ափին եւ ինքս քեզ կսովորեցնեմ նոր թռիչքի ձևեր եւ այո դե ձերք այդպեսին է կառուցված, մենք ամեն մեկս պոտենցիալ թռիչք սովորացնող ենք, բայց միայն այն դեպքում, երբ ինքներս մեր թռիչքի ձևը կգտնենք, մեզ տրված է թռիչք ունենալու հնարավորությունը, բայց ինչքանով ենք գիտակցում, որ պետք է կարողանանք նույնիսկ առանց թևերի ակետից բեկետում հայտնվելու, սիրո դրսևորման գագաթնայի մասը, որը էլի նույն Հիսուսը քրիստոսացման միջոցով ցույց տվեց, որ նույնիսկ երբ մարմինը մահացավ, բայց ինքը վերածվեց թռիչքի, վերածվեց լույսի եւ կատարեց այս աշխարհում իր ամենաանսպասելու ու ամենաանհավատալի թռիչք, որն էր հարությունը։ Շնորհակալ եմ Դավիթ ջան, շատ հետաքրքիր էր, այո, ինչ ասում, կարծեմ Նելսոն Մանդելան ասում է ատել դիմացինին նշանակում է թույն խմել ուրիշի փոխարեն սпасելով որ նա պետք է մեռնի։ Չէ, ինչ եղավ քեզ եղավ։ Ինչ արեցի քեզ եղավ։ Շատ շնորհակալ եմ Դավիթ ջան, հետաքրքիր մեկնությունները։ Հետաքրքիր բաներից մեկը ինչի մտքովս անցավ այս օրինակն էլ բերել, որովհետև շատերին թվում է թե սիրել նշանակում է դիմացինը ինչ կցանկանա սիրուց ելնելով տալ, որ դրախտի արժանանաս կամ բան։ Դա ամենալավը արտահայտվում է եւ այդ արտիցը շատերը օգտվում են դրամային տեսքով, շատերը գարշ պարտքով գումար են ուզում եւ շատերն էլ խղճահարությունից կամ որ չտամ գուցե բնշանակես սիրել չգիտեմ կամ այդ պարտքերս ներեմ, որ հանկարծ ինձ խնդիր չառաջանա, ասեմ, ինչպես մակեդոնացին է ասում, որը նաև մեծ ֆիլիսոփա էր զորավարություններից բացի, ասում է երբեք ընկերոջդ պարտք մի տուր, որովհետև կամ կորցնում ես այդ գումարը կամ տվյալ ընկերոջդ։ Ինչի այդ օրինակը բերեցի, որտեղ հիմնական աշխարհը ողողված է տվյալ պարտքային սիստեմով։ Եթե պարտք ունես տված եւ քո ներսում դու ուղակի չես ներել, չես մոռացել եւ սպասում ես այդ պարտքին, անպայման պետք է այդ գումարը վերցնես, որպես եւ դու պարտքի մեջ չմնաս եւ քո ընկերոջը չգցես պարտքի մեջ։ Եթե պարտք են ուզում, մի տվեք դուք էլ որտեղ կարող եք չունենաք, եթե տարս եք տվեք նվեր որպես, և որ չսպասեք այդ վերադարձի, կամ եթե պետք է սպասեք, մի տվեք պարտքով, որովհետև ձեր մեջ ստեղծում եք ուսանում եք ատելություն, որտեղ տվյալ մարդը, որ այս պահին կարիք ունի, Կարաբաղում այսօր իր խոստացած ժամկետին չտա ձեր պարտքը, և տեղծանվի ատելություն տվյալ անձի հանդեպ, և դա կառավարելի չի, ինքս խորհուրդ չեմ տալիս, իմ տեսանկյունն եմ արտահայտում, ամենայն դեպս դա նույնպես այդտեղից առաջանում է քարմիչի կամ ճակատագրական պարտքի մի տեսակ, որը կարող է և հաջորդ կյանքում այլ ձև արտահայտվի, շատ ավելի դաժան ձևով։ Շատ կարևոր է այս պահը, կարծում եմ, որովհետև այսքան խոսում ենք, բայց նմանատիպ մակերեսային օրինակը հիմնականում շատ է տարածված աշխարհով մեկ, դրա համար ինձ չի կարող թույլ չտալ այս օրինակը բերել, որտեղ կարող է մեր զրույցը գնալ նրան, որ շատերը մտածեն, որ լավ, ուրեմն այդ դեպքում ով ինձանից գումար ուզի, ես պետք է սիրով տամ, չէ, պետք չի։ Դա ևս պարտք ծնելու մի ձև է։ Այո, ճիշտ ես ասում Դավիթ, ես հասկացա, որ գումար չտանք, քո ասած ծույցանը, որպեսզի մարդուն չտանենք, բայց դա չի նշանակում, որ պետք է նայենք թե այդ մարդը տվյալ բան ոնց է կործանվում, որտեղ ասում Արային ինչ կուզես քեզ անեն։
օգնել, այո պետքա եւ պետք է գումարել տաս, պետքա ձեռքից բռնես բարձրացնես, բայց ոչ թե դու նրան զրկես ինչ-որին լինելուց, Ինչպես որովհետեւ ասում են, Իշան լավություն Քրիայի արած խոսքերը, ջուրը։ այո, Իշան Քրիայի խոսքերը, որ ասում է, եթե մարդուն տաս ձուկ, նա կապրի մի օր, բայց եթե սովորացնես ձուկ որսալ, նա կապրի ամեն օր։ Այո, Սևակյան, Այդպես մի լավ օրինակ կա էլի, երբ իդեպ իրական դեպքի վրա է դա, մի ոդքանի մարդ գալիս մի կնոջ դուռ է ծեծում, թակում է, կինը բացելուց հետո տեսնում ես մի ոտանի ինվալիդ մարդուն, մարդը գումար է խնդրում պարտքով, կինն ասում է խնդիր չկա, կտամ, բայց միայն դու իմ ուզածը պետք է անես, ասում է ինչ, տեսնում ես այն պատի տակ քարեր են դրած, այդ քարերը պետք է տեղափոխես այն մյուս պատի տակ, բայց չես տեսնում ես մի ոդքանի եմ, չեմ կարող, ասում է դե եթե գումար ես ուզում, ես քեզ կվճարեմ դրա դիմաց, կվճարեմ ավելի շատ, քան դու ես ուզում, բայց պետք է այդ գործը անես։ Այս մարդը փորձում է այդ գործը անում է, մի ձև է գտնում, մի խոսքով այդ գործը անում, վերջացնում է, այս կինը ավելի լավ է վճարում, քան այս մարդն էր ուզում ու գնում է այս մարդը։ Անցնում են տարիներ եւ մի օր այս կնոջը մի հրաշալի նվեր է գալիս, հա, առաքվում, այս կինը բացում է եւ մեջը նվերից բացի գրություն կա շնորհակալության տեսքով, որ շնորհակալ եմ, որ դու ինձ սովորեցրիր իմ հացը վաստակել, միշտ ես չէի կարողանում, դու սովորեցրիր, որի համար շնորհակալ եմ եւ այս հրաշալի նվերով ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ։ Իհարկե, հետաքրքիր բան է մեր ճանապարհը գնալիք, շատ նուրբ օրինակներ կան, այնպես որ ամեն մարդ ունի իր գնալիք ճանապարհը, իր օրինակը, ինքը հանդիպում է իր խնդիրներին, իր դժվարություններին, այնպես որ ամեն մեկս պետք է փորձենք գիտակցել այդ դժվարության պատճառը, որ դա պատահական չի, որ մեզ է տված այդ դժվարությունը եւ փորձենք հաղթահարել։ Խոսքով Եվ այո, ինչ անում են, կարևոր միշտ անենք ավելի շատ հեշտ է, կարևոր քան անենք գործով։ սիրել Դավիթ ջան։ Շատ բարի Դավիթ ջան, շնորհակալ եմ։ Հիմա այնպիսի վիճակ կա, որ սաղ աշխարհը միմյանց ասում է, որ մենք իրար սիրում ենք, սիրեք միմյանց, սիրեք, ես սիրում եմ բոլորիդ եւ այլն։ Արդյոք դա խոսքով պետք է դրսևորվի եւ դա միգուցե կասկածի տեղիք է արդեն հարուցում, եթե դու իսկապես սիրում ես, ինչ ես ամեն անգամ դա շեշտում։ Դու դա պետք է գործես, գործով ցույց տաս։ Ինչ կասես այս կապակցությամբ Դավիթ ջան։ Սևակ ջան, արի այսպեսի օրինակս բերեմ, եթե մարդ հավատ բարի օրինակով բերեմ եւ մեր հիմիկվա այս բարի հանդիպման օրինակով, եթե մենք հիմա հանդիպել եւ խոսում ենք իրար հետ, արդյոք կարիքը կա, որ դու հավատաս մենք խոսում ենք, թե չէ։ Չէ որ մենք խոսում ենք, դու գիտես, որ մենք խոսում ենք, եւ այստեղ վերանում է հավատալ բառը, հավատալու կարիքն է վերանում, որովհետեւ այս process-ը տեղի է ունենում։ Եվ առհասարակ մարդը եթե հավատում է, ուրեմն կասկածում է։ Կասկած կա իր մեջ, դրա համար է հավատում եւ դրա համար անընդհատ ճշտում է, որ ինքը հավատում է։ Եվ նույն ձևով սիրելու process-ն է, եթե դու իրոք սիրում ես, ինչպես Հիսուսը, ինքը երբեք չէր ասում, ես սիրում եմ, անընդհատ չէր ասում, այլ ասում էր սիրեք թշնամուդ ու վերջ մեկ անգամ։ Սերը դա գործողություն է։ Եթե դու ասում ես կամ օրինակ ամուսինը կնոջը կամ հակառակը հաճախակի ասում է ես քեզ սիրում եմ, ուրեմն որոշ առումով կասկածանք կա այդ սիրո մեջ։ Ուրեմն ինքը չի ընկալում կամ այսպես ասած չի հավատում, որ ինքը լիարժեք սիրում է, որովհետև սերը դա գործողություն է, ոչ թե խոսք։ Շատ հաճախակի կրկնվող տվյալ խոսքը դա առնվազն քո ներսում մի process է առաջացնում, որ դու անդադ ոնց որ կրկնում ես, որ չմոռանաս գոյություն ունի սիրելու process, որովհետև դու գուցե մոռանում ես։ Այնինչ լավ բան է ասել ես քեզ սիրում եմ, իհարկե լավ բան է, բայց դա դառնա անգիր արած խոսք ու անդադ ասել, ինքս այդքան էլ առողջ չեմ նայում, կարևորում եմ ավելի թեկուզ չասել, բայց անելը։ Ասելը իհարկե միանշանակ հաճելի է քեզ
ասում են, որ քեզ սիրում են, շատ հաճելի է եւ դա ժպիտ է առաջացնում, որը նաեւ սիրո դրսևորում է։ Դա շատ կարեւոր է ասելը իդեպ, բայց ոչ ամեն րոպե, որովհետեւ դրանից նաեւ էժանագին է դառնում տվյալ խոսքը։ Կարելի է ասել որոշ ժամանակը մեկ կոնկրետ պահի, բայց ավելի կարելի է արտահայտել գործողությամբ։ Կարծում եմ այդպես ավելի օգտակար կլինի։ Միանշանակ համաձայն եմ ասածնիդ հետ Դավիթ ջան։ Իհարկե, այո, հաճելի է նաև ասելը, բայց ամեն ինչը, որ ասում է իր արժեքին, ամեն խոսք իր վախտին է սազական, ինչպես ասում են, որպեսզի խոսքը նման խոսքը չարժե զրկվի եւ մնա իր ուրույն պատվանդանի վրա, հա։ Սևակ ջան, սա իմ կարծիքն էր, չեմ ուզում պնդեմ, որտեղ Ճիշտ կարծիք է, ես կիսում եմ քո կարծիքը։ Դե իմ կարծիքով դա այդպես է, որ եւ առասարակ վստահ եմ դրան, որ սրա ավելի շատ գործողություն պետք է լինի, քան խոսք, բայց դե ինչ խոսքը, մարդիկ կան համար գուցե կարևոր է նաեւ շատ ավելի առաջնային է խոսքը, դա էլ ընդունում եմ, որովհետեւ գուցե եւ դեռ դա պետք է հագեցնի, դաշտը մարդ պետք է հագեցնի, նոր անցնի գործողության, չի բացառվում, որովհետեւ կապ ունի, թե մարդ ինչ էտապ է անցնում այս տվյալ պահին։ Ուղղակի պետք է լինել ասում։ Քննադատելու չի եւ ընդունելու է ցանկացած ձև, շատ կարեւոր է, որ մարդը ինքը փորձի աճ գրանցի ներսում եւ խոսքից վերացի գործողության տվյալ սերը, ինչի՞ չէ։ Եվ լինի ազնիվ, ինքնիր առաջ Գործողության, որտեվ երբ վերածում է գործողության, խոսքի իմաստն էլ է կորում տվյալ բառում։ Խոսքը վերածում է գործողության, այսինքն արարչականության։ Երբ որ ասում են արարչականությունը խոսքով եղավ, հա, այդ խոսքը եղավ մեկ անգամ եւ վերածվեց գործողության, պրոցեսի։ Եթե ինքը չվերածվեր պրոցեսի, ուղղակի մնար խոսք, այս ամենը այլ տեսք կունենար։ Եթե մենք ընդունում ենք, այս ամենը հավանում ենք, ուրեմն այդ օրինակը շատ կարևոր է։ Ապրես Դավիթ ջան, լրիվ է որ ասում սաղտից խոսեցիր։ Շատ շնորհակալ եմ Դավիթ ջան, այո, շատ հետաքրքիր էր մեր եթերը այսօրվա, հուսով եմ նորից մեր ունկնդիրներին հետաքրքիր կլինի, ովքեր ինչ որ պետքա վերցնեն ինչ որ մի բանի համար, իրենց համար դա կգտնեն մի դետալ, որ իրենց կարա այդ puzzle-ը ամբողջական դարձնի իրենց ինքնաճանաչման ճանապարհին։ Շնորհակալ եմ հերթական անգամ, որ հյուրընկալվեցիր Դավիթ ջան, շատ հաճելի էր մեր այս զրույցը։ Թող շարունակական լինի եւ մենք էլ կարողանանք մեր կարեցածի չափով օժանդակ լինենք, որ ասում քարը քարի վրա դնենք եւ տեսնենք ինչ գեղեցիկ պատկեր է ստացվում վերջում։ Շնորհակալ եմ Դավիթ ջան։ Խադարս շնորհակալ եմ Սևակ ջան։ Հաջողություն։ Հաջողություն, սիրելի հետևորդներ, դիտորդներ։ Լավ մնացեք, միշտ նոր հանդիպում։